Parevtez. Our guest today is the #1 New York Times best-selling Armenian-American author of 22 novels, Mr. Chris Bohjalian. His work has been translated into 35 languages, and 3 of his novels have been adapted into films such as Secrets of Eden, Midwives, and Past the Bleachers. Most recently, The Flight Attendant was turned into a TV series of 8 episodes. The Armenian community got to know Mr. Bohjalian mostly through his book entitled The Sandcastle Girls. Last week, we heard the great news that the HBO series of The Flight Attendant has been nominated for 2 Golden Globe Awards. It received a series of nominations for Best TV Series, Musical or Comedy, and Best Actress in a TV series for Kaley Cuoco for her mind-bending performance as a flight attendant caught in the middle of a twisty, chaotic, and a dark murder mystery thriller, marking her first major award nomination for her acting career. Kaley, who's best known for her role as Penny in The Big Bang Theory, is also the executive producer of the series. Mr. Bohjalian lives in Vermont with his wife Victoria Blower, who is a photographer. Their daughter, Grace Experience, is an actress living in Manhattan, New York. Hello, Chris. How are you? Thank you for joining us today. Շատ լավ, մեզի համար ալ շատ մեծ բադիվ է, շատ շնորհակալ եմ, որ միացաք մեզի. So we're going to continue in English, but your Armenian was fluent, by the way. Chris, it's not the first time where your novel gets adapted into a film. But somehow it seems that this time with the Flight Attendant, there was a bigger hype. Why do you think is that? How do you interpret that? I think, first of all, it's a TV series. The goal was 8 hours of dramatic television with, certainly because of the cast, some comedic elements. And they nailed it. It's brilliant. It's just, I love everything about what HBO Max has done with this book. So it was a bigger deal because, unlike my first 3 movies, it's 8 hours. Secondly, they filmed on 3 continents. They filmed in Bangkok. They filmed in Rome. They filmed in New York City. And third, the amount of star power is breathtaking. In addition to Kaley Cuoco, there's Michaela Huisman from Game of Thrones, Zasha Mamet from Girls, Griffin Matthews, Merle Dandridge, T.R. Knight from Grey's Anatomy. I'm just gobsmacked. Yes, it makes a whole difference. Did you have any decision-making or opinions about the casting? No, except for one. And which one is that? It was Kaley Cuoco, who first read the book in 2017. And when Kaley and I spoke, when we connected about the book, it was so clear to me that she was perfect. She was Cassie Bowden, the flight attendant. She understood Cassie's private pain. She understood Cassie Bowden's demons. And she was the perfect person to walk that tightrope between heartbreak and hilarity. So when Kaley said she wanted to do this, and she wanted to be Cassie, I was thrilled. I was 100% all in. One of the lovely Easter eggs in the novel is that when Cassie Bowden is in Rome, she's watching The Big Bang Theory in Italian on television. It's just yes. Perfect. She's an amazing actress. I haven't missed one episode of The Big Bang Theory, her character as Penny, but this series gave her another chance to shine. So I saw her reaction when she was nominated for Golden Globe Awards. What inspired you to write this book, Mr. Bohjalian? Why did you choose the character of a flight attendant for this particular story? Sure.
The book had its origins at an Armenian restaurant in New York City, now gone, called Almayas. I had just flown from Yerevan to New York City, and I was meeting a good friend for dinner at 7:30. I cleared customs at JFK quickly, and I got to the restaurant at 6:30. So I did the only sensible thing. I put my bags and my coat in the coat room, and I went to the bar. And Almayas had a spectacular bar. And three threads came together alchemically. I ordered, as I always do at Armenian restaurants, a glass of Arak, weaponized ouzo. Yes. And as I was drinking it, I looked at the beauty of the bar. Those magnificent bottles of alcohol with their phantasmagorically beautiful labels. And I will never glamorize alcoholism. There are so many alcoholics in my family on both sides. But the first thread was the beauty of booze. Highball glasses, martini glasses, wine glasses. The second thread was the miracle of aviation. I'd had breakfast at the lounge at the airport in Yerevan, and I'm having dinner in New York City. You could only do that because of the miracle of aviation. Yes. My aunt was a flight attendant. I've never lost sight of that. And the third thread, Russia. Whenever I fly to Armenia, I fly on Aeroflot. I actually love Aeroflot. But the thing about Russia is this. This is a country that gave us Dostoevsky, the Bolshoi Ballet, and yet, without fail, often the Kremlin is run by an honest-to-God James Bond villain. It's in the job description. Will you poison your enemies? And so I asked the bartender for all of the napkins and scrap paper he had, and I wrote the first 3 pages of the flight attendant at that bar, which is one of the reasons why the flight attendant's lawyer in the novel and best friend in the TV series is a character named Ani. Ani Muradian. One of my favorite moments in the TV series is in episode 6, when the actress Zasha Mamet reveals that, no, my name is not Annie, it's Ani. I'm Armenian. And I will not make that mistake again of letting people call me Annie. Mr. Bohjalian, oftentimes when we read a book and then we end up watching the movie, sometimes we're disappointed because it doesn't do justice to the book. In this case, when you watched the series, how was your reaction? Were you satisfied with the final results? I love the final results. First of all, I love Kaylee Cuoco. She is Cassie Bowden. She has this beautiful karmic connection to the character. She understands Cassie Bowden better than I do, which is why I think her performance received a Golden Globe nomination and, just the other day, a Screen Actors Guild nomination. But I also love what Suzanne McCormick, one of the executive producers, and Steve Yockey, the showrunner, have done. I love the changes they've made. A TV series isn't a novel. A movie isn't a novel. It's an adaptation. In the novel, you are often inside Cassie's head. How do you bring that to life? Well, Mikhail Huisman or Alex Sokolov, who dies on page 1 of the novel,
exists in all 8 hours of the TV series inside Cassie's head. And it's lovely. And I mean, God, my gosh, I could watch Zasha Mamet as Annie Muradian forever. She's great. And I love that there's going to be a second season. I can't wait to see Ani and Cassie's adventures. Yes. And it's not possible to just sit down and watch one episode only. You end up watching all 8 episodes in one shot. Mr. Bohjalian. You have got to call me Chris. Chris, okay. Okay, Chris. Chris, your novels tend to focus on ordinary people, using characteristics from your real life, facing extraordinarily difficult situations. How do you choose your stories, and where do you get the inspiration from? It varies dramatically. My most recent novel, The Red Lotus, which is also in development for a TV series by the same team that gave us A Discovery of Witches and Pose, had its origins when I saw an article about antibiotic-resistant rats in New York City. My forthcoming novel, Hour of the Witch, which arrives May 4th, had its origins when I discovered that Puritan women could divorce, and that in the 17th century, there were 31 divorces. And I was off and running. So my books tend to begin with the most daily of circumstances and moments. I mean, I just love the fact that The Flight Attendant began in a bar. I will always love that. Yes, true. If we talk about your roots, Chris, your father was Armenian, your mom was Swedish, your grandparents, where did they come from? How did they survive the Armenian genocide? My grandparents were from Kayseri. Okay. And in my experience, there are basically 2 kinds of survivors. Those who shared everything, and thank God they did. I have a bookshelf filled with survivor memoirs. And then there are survivors like my grandparents, who took most of their story to their grave. My grandmother, Haigwi Shadinian. We know, for example, that her father, prior to the genocide, had a horse farm and provided cavalry horses to the Ottoman army. In 1915, rather than acquire the horses legally, as they always had, they shot him, confiscated the horse farm, confiscated their home, leaving my great-grandmother and my grandmother homeless. My grandfather, he had 3 brothers. And in 1915, they'd made it to Cairo. They were alive. And yet, between 1915 and when my grandparents wed in Paris in 1927, all of my grandfather's brother's stories disappeared. We know nothing of what happened to his brothers. Their stories just vanished. And my grandfather never spoke of them. Yes. Among the great heartaches and mistakes I made in my life as a young man is why, when I was a teenager, did I not ask my grandparents for their stories? Why did I not press them for the details? Thank God, my aunt, born Nivart, became Rosemary, knew so much
and shared with me the small details that she could. She is just a second mother to me. But you know, it's not the first time that we hear that grandparents don't share their stories. I remember Balakian said the same thing in his books. Yes. There was somehow they didn't want you to share the pain they went through. Is that the reason why perhaps you wanted to become a novelist, to tell stories? Did that have any kind of effect on you in your career? It did. And there are two parts of my Armenian DNA that I've realized at midlife are everything. And the first is this. My great-grandfather was a poet. He was a troubadour in Kayseri who chronicled the Hamidian massacres. It's the longest poem he left behind. And that's in me. The second, trauma. The reality is that survivors of all genocides, whether it's the Armenian genocide, the Holocaust, Rwanda, Darfur, Cambodia, it is in our genes. And that is in my genes. The Sandcastle Girls is the second time I tried to write a novel of the Armenian genocide. The first is a terrible book, and I never published it because it was just one young Armenian American's anger. But I mean, there's a reason why one of the two main characters in the guest room is an Armenian girl. There's a reason why the detective in The Red Lotus, Ken Serafian, his wife Talene, is Armenian. It's why right now I'm writing a book about the cataclysm in Artsakh in 2020. It's because it is in our genes and why I'm a storyteller. Yes. Chris, thank you very much for this opportunity. We wish you all the luck and continued success in your career. Thank you again. Շնորհակալ եմ. Նմանապես։ Հաջողություն։ Անցյալ շաբաթ Aren Bezdjian հանձնեց իր PhD թեզը McGill համալսարանի Department of Experimental Surgery at the Faculty of Medicine. Aren ստացած է իր bachelor's in Neurosciences, Bishop's University in Sherbrooke, and the master's in Otolaryngology in McGill University. 2015 թվականին անդեղափոխվեցավ Netherland, Utrecht համալսարանի մեջ մասնակիտական լսողական իմպլանտի հետ կապված հետազոտություններ կատարելու համար։ Արենը գիտնական է, հետազոտող, ուսուցիչ եւ դասախոս։ Մեկ ամիս առաջ Արենը ստեղծեց ընկերությունը, որ կոչվի Curotic Solutions, եւ որու նպատակն է լուծել ականջի հետ կապված հարցերը։ It's a natural product company aimed to address ear-related problems. Եվ հավասիկ մեզի հետ է այսօր Մոնտրեալի Սուրբ Հակոբ ազգային վարժարանի շրջանավարտ գիտնականը դոկտոր Aren Bezdjian։ Բարև Aren, ինչպե՞ս ես։ Բարև Թամար, շատ լավ եմ, դու ինչպես ես։ Շատ լավ։ Aren, ուրեմն մեզի համար անշուշտ կարևոր էր ասել, որ Սուրբ Հակոբ ազգային վարժարանի շրջանավարտ ես, մեր հայրուն համար ամենեն շատ շեշտելի եւ հետաքրքրական բաժինն է գրնամսել, որ հբարդություն կներշնչի։ Aren, միշտ փոքր դարիքետ ուզած ես scientist-ը լալ, գիտնական։ Ոչ անպայման, փոքր դարիքես Սուրբ Հակոբի պատճառով եւ ուրիշ organization-ներու, ինչպես Հոմենետմեն, լա կամ Ջամփարիադեն, գիտած եմ, որ գուզեի բզդիկներու հետ փոքրերու հետ աշխատել։ Ուրեմն իմ ուսանողական ջուրսալ թեբի այդ գոմ շեղեցի եւ արիթ ունեցա լման պրոժեներս որ ըրած եմ մգել կամ հոլանդա բզդիկներու վրա էր։ Խոսենք այս նոր product-ին մասին, ուրեմն ճիշտ ինչ է թերը այս թերը, որ դուք ստեղծած եք։ Ուրեմն ուսանողական եւ կորձի պատճառով արիթ ունեցա շատ
patient-ներ տեսնել եւ հիվանդանոցը շատ բզդիկներ տեսնել, որ Q-tip-ի պատճառով կամ ագանչի cotton swabs, որ ամեն մարդ կկործածե ագանչ մաքրելու համար, մեծամասնությունը մարդոց գիտե, որ պետք չէ կործածեն։ Ուրեմն դեմ եկավ, որ իմ հիվանդանոցի պատճառով, ասի որ այլևս alternative-ը պետք է աս ագանչ մաքրելու աշխարհին։ Ծևին, այո։ So ես որոշեցի ես ինքս հիմնել ընկերությունը, որ այսպիսի product-ներ պիտի հանե, որբեսի ավելի ագանչի hygiene-ը ավելի լավ address-ն է եւ ավելի accident-ներ չլան եւ ուրիշ ծևերով, ուրեմն Q-tip տրազադենը տուն կգարձես կմաքրես որ ագանչդ, բայց ընդհանրակը ավելի ներս կհրես որ եղած earwax-ը, ուրեմն մեծ խնդրեմն է եւ վստահ թիդողներուն մեծամասնությունը կկործածեն եւ it's okay, շատ մարդ կկործածե, բայց alternative-ը մինչեւ այսօր շատ հայտնի չէր, ուրեմն ընկերությունից իմաստը եւ փուն aim-ը այս area-ն ավելի հստակացնելու։ Գսվի որ natural product-ները գազմված է, ճիշտ ինչ է բաղադրությունը աստեղին եւ ինչպես կկործածես, գաթիլ է։ Ուրեմն հիմա եթե երթաս տուն pharmacy-ը կամ բժիշկիմը եւ ասես որ earwax-ին համար ինչ կնախնդրեք, իրենք մեծամասնությունը ցեզի դիսեն որ յուղ թիր ագանչի մեջ։ Ուրեմն ինչ տեսակ յուղ, որ չափ, քանի գաթիլ, ինչ ցևի պիտի տնես եւ ինչպես թունք ու ագանչի մեջ կրնաս յուղ տնել, այդ ամենը շատ հստակ չեն, ուրեմն անցմը որ մոդենա որ պատասխան ունենա շատ հայտնի չէ, ուրեմն իմ product-իս իմաստը այս ամենը թյուրացնել է։ Product-ը natural product է, ուրեմն բունը product-ին ingredient-ը olive oil է, բայց olive oil-ը մեր գիտած խոհանոցի olive oil-ը չէ։ Լավ որը սիր Aren։ Yeah, medicinal pure grade olive oil կգոչվի, որ ինքը ինչպես որ ասիկ գաթիլ չէ spray base է, so ագանչներում մեջ spray գնես, որ ավելի կթյուրացնե մեկը գրնա ինք իր վրա անել, գաթիլ տնելը թունքու ագանչի մեջ շատ թյուրին չէ, so spray format-ը ստեղծեցինք, որ թյուրացնե անցը, որ ամեն անգամ նույն չափը տնե եւ գիտնա քիչ մի ինչպես ավելի աբահով ցևով ագանչին մակրուչան նայի։ Այո, ուրեմն website մգա որ այս բոլոր դեղեցությունները գրնան ստանալ։ Այո, ուրեմն իմ ընկերության website-ը www.curotic.com product-ը հոսե։ Curotic ասի առաջին product-ն է oleo գոչվի։ Ուրեմն oleo-ն ինչ որ բացադրեցի ադիգն է եւ մեր ընկերությունը ունի նաեւ ուրիշ product-ներ, որ դարբեր բաներու կպատասխանեն, բայց ամեն ինչ ագանչին վերաբերյալ։ Եվ աստեղը գրնան ո՞ե մեկ տեղարան գտնել։ Ուրեմն կոմպանին եղավ մեկ ամիս, որ մենք երենք launch-ը online կգտնվի, ուրեմն բախտավոր եմ, որ շատ մեր քաղաքի մեջ հայ ֆարմասիստներ ունենք, որ ամենը ուրախորեն շատ ճիշտ է, այո։ Ուրերը բացին ինձի եւ նորը սկսա մեկ երթալ տեղարանները մեր հայ տեղակորձներուն կով եւ իրենց opinion-ը հարցնել, ուրեմն հիմա այժմ ինչ չի գտնվիր, բայց մեգեն երկու ամիս այլևս պիտի սկսին մեր ֆարմասիներում մեջ գտնվել եւ product-ը կարեւոր է ասեմ Health Canada approved է, ուրեմն իրավունք ունի ձախվել ամեն տեղարաններում մեջ Կանադայի մեջ։ Շատ լավ, եւ որքան է քինը։ Online ետ կորգաբսպրես։ Oleo-ն 12.99-ն է online եւ shipping-ի քին մգա եւ գուղարկվի ծերդունը մեկ շաբաթ ինչ օրդերեն մինչև ծերդունը հասնի։ Այո, եւ որքան գտիմանա ամեն մեկ դուփը մեկ ամիս կերտա, չէ։ Այո, 2-3 ամիս կերտա, գախյալ որ չափ պիտի գործածեք, ամեն մարդ նույն չափ earwax produce չներ։ So մարդիկ կան շատ ավելի յուղոտ ագանչունին գսենք, որովհետև իրենց մարմինը ավելի earwax produce կնե։ Ուրեմն այդ մարդիկը ավելի կցանկանան գործածել, մարդիկ կան, որ շաբաթը 2 անգամ կգործածեն, ես անցնապես շաբաթը 3 անգամ կգործածեմ, 3 օր յետևի եւ 4 օրալ
գծկեմ որ product-ը ինքիր կորձը ընե։ Ուրեմն եթե գրնա միան բացադրել ինչպես կաշխատի, Այո։ երբ որ earwax-ը compact-ը լա հավաքվի ագանչի մեջ, այս այլևս դժվար գլա մարմինը naturally հանել այս earwax-ը։ Ուրեմն այս product-ը գո ագանչի մեջ սպրեյնելով dissolve գնե earwax-ը, ուրեմն ավելի հեղուկի գվերածե եւ մեր մարմինը naturally կարողություն ունի earwax-ը դուրս հանել։ Ինչպես կլա երբ խոսենք, երբ ձամենք, ագանչի մեջ բզդիկ մազեր կան, որ դուրս կհանեն earwax-ը։ Ուրեմն այս product-ը մարմինին կորձը գթյուրացնի։ Շատ հետաքրքրական է։ Aren մենք միշտ գշարունակենք հետևել ձեր լուրերը եւ շատ հբարդ էինք երբ լսեցինք որ կանադական կառավարությունը ցեզի տասած է աշխարհի մեջ առաջին գիտնականներեն որ 30 տարեկանեն առաջ հրաբարացած է 30-ատ scientific publication ուրեմն իմ վերջին հարցումս ցեզի պիտի լա ինչ ունիք ասելիք երդասարդ այն աշակերտներուն որոնք իրենք ալ գուզեն ասպարեզին հետևել science-ի Ուրեմն science-ի main fuel բանը որ աշակերտը որ science-ի մեջ պիտի մտնա պետք է մնալ հետաքրքիր եւ պետք է մնալ անգերց քու երազանքներուդ համար ուրեմն ես միշտ քիծած եմ որ գուզեմ բզդիկներու օգնել բզդիկներու հետ աշխատել ուրեմն լման scientist-ի ջամփայիս ադեն այս գեդը չի մորցա Ուրեմն անգերց մնալով եւ հետաքրքիր մնալով գարձեմ աշակերտները գրնան իրենց ջուրը արադորեն հաճողիլ եւ գտնալ իրենց ցանկի միշինը Aren շատ շնորհակալ ենք ուրեմն այս արիթին համար քեզի ամենան հաջողություն կմաղթենք եւ գհուսանք որ մեր հերոստատիդողները պիտի հետաքրքրվին այցելեն վեբսայթը եւ ունեն իրենց աբսպրանքը շատ շնորհակալ եմ անգամ եւս եւ նորանոր վերելքներ հաջողություններ սիրելի Aren Շատ մերսի Թամար Սուրիական դակնաբը թևագողեց իր 10-րդ տարին 10 տարի հետ թեև ապահովական իմաստով երկրեն ներս բարելավում արձանագրվեցավ, սակայն երկրի մեջ կշարունակվի տնտեսական անկում։ Էլեկտրականության եւ վարելանյութի դակնապ, սղաճ, սուրիական լիրայի անկում, կառավարական օրենքներու խախտում եւ անսահման փդացություն։ Երկրի մեջ կդիրե տնտեսական հուսահատ վիճակ։ Այս բոլորի մեջ ինչ վիճակի մեջ են այսօր Սուրիո հայկական համայնքները։ Ուստի թիմեցինք այսօրվա մեր հյուրին, որուն արդեն ծանոթ եք, Սուրիո խորհրդարանի անդամ Jirair Reisian-ը։ Բարև բարոն Reisian, ինչպես եք։ Փարքասու լավ, դուք ինչպես։ Շատ լավ, մերսի, շատ շնորհակալ ենք, որ մեզի միացաք այսօր։ Բարոն Reisian, ինչ է այսօր Սուրիո իրավիճակը կորոնաժահրին հետ կապված, ինչ են թիվերը։ Գրնամ թերևս գարդ մթիվերու մասին խոսիլ, սակայն այդքան ալ հաստատ թիվեր չեն, որովհետև նախ բոլոր սալ գիտենք, որ համաշխարհային ժահրի այդ համաշխարհային դարաձումը ամեն տեղ մտահոգիչ դարձած է, Սուրիո մեջ բավական խիստ միջոցառումներ է ետք, որ ընթացքին բավական մենք հերույ էինք այդ ժահրի վնասներեն, ի վերջո մեր մոտ հասավ հատկապես լիբանանյան սահմանի կամ այլ ջամփաներով։ Պետությունը անշուշտ իր գարելին գնե հատկացած է հadoop հիվանդանոցներ, հadoop կենտրոններ, սակայն գիտեք ժողովրդի մոտ միշտ կա վախը եւ թերևս քիչ այս բոլորին վրա ավելցնեմ երկրորդ կետը, որ շատերու մոտ կարծեք թե այս վարակի իրենց մոտ հասածլալ ամոթ մնե։ Հետևաբար շատեր կան, որոնք չեն բացահայտել, թե իրենք վարակված են։ Թարմաննալ կամ գեհետևին թարմանումի, բայց իրենց դան մեջ կարծեք Karnig երբով իրենց եւ նույնիսկ երբեմն մահերու բարակային թեկուզ այդ հիվանդութեն են մահացած, բայց երբեք չեն ուզել այդ մեկը բացահայտել, բարձրապես որովհետեւ թաղման գարքի մեջ այդ խիստ pedagogan օրենքներու
թիմած չլան։ Հետևաբար ճիշտ այս պատճառով գրնամսել, որ ճշգրիտ թիվերու մասին չեմ գրնալ խոսիլ, ի վերջո իջնալ ժողովուրդը պետք է ուշադիր լայց ուղությամբ եւ երբեմն մարդիկ շատ մատի առանցքով գտիդեն իսկ այդ բոլորի վրա գավելնա նաև դարալուծարանի վարագի ստուգման բարական բավական ծախսալից բան է գրնալալ որ երբեմն մարդիկ շատ մեծ է ծախսը անշուշտ որ միջազգային սագերը կամ պետություն այս բոլորին նված սագերով գնի այդ քննությունները սակայն ի վերջո մարդոց համար այսօր տնտեսական դժվարություններու մեջ մտահոգություն է դակավին այս բոլորի գողքին կսեմ բարեբախտաբար ըսկուշություն անոնները շատ են մեր հաստատությունները միշտ կմնան այս ուղղությամբ հետևող ըսկուշ օրինակ ականեխելու այդ գործիքները բազմաթիվ օրինակ մեր դպրոցները ներս կան հարգեղած գարելի միջոցները անպայման իգործ կտրվին Իսկ դպրոցները բաց են դակավին, իսկ շուկաները, թեղարանները, ինչ է պատկերը։ Քաղաքը իր սովորական բնական վիճակի մեջ է։ Միակ տարբերությունը այդ կտակաբերու բարտատրանքն է հագանեխելու միջոցառումներն են, որոնք բնական կյանքին վրա գումարված են, իսկ այդ բոլորի գողին նաև պետությունը օրինակ գլգլագի խիստ արգելք դրած է հանրային վայրերը ներս կամ սրճարանները ներս, որովհետև այդ մեկը վարակի դարացման հետևաբար պետությունը գնե այնինչ որ կարելի է ընդհանրապես ելույթներու կամ մեծ ժողովներու, գիտաժողովներու, խորհրդաժողովներու վարակային կբարտադրի նվազագույն աթոռը այո աթոռը ոչ այդ միջոցներու քոյությունը որովհետեւ հագարակ բարակային եթե վարակվածներ կան փոխանցումին նվազ արիտլա Պարոն Ռեիսյան խոսենք դնդեսական դակնաբին մասին ինչ որ գիտենք հիմա Սուրիո մեջ ասենք դուները օրական 2 ժամ էլեկտրականություն ունին միայն շուգայի վրա ամեն ինչ սղած է շատացած են այն մարդիկ որ գշահակորձեն օրենքները եւ գնեն խախտումներ գաշարագերներ եւ այլն ինչ է գգարձեք պատճառը որ դուն գուտա այսպիսի արարքներու այս բոլորի առաջին եւ հիմնական պատճառը Սուրիո վրա քաղաքական ճնշումներու արդյունքն է որովհետև այս ճնշումները որ կգադարվին քաղաքական զանացան Սուրիո թեմ գեցված ունեցող ծանոթ երկիրներու կողմէ լա շրջապակման այդ խստությունները գարելություններու այսին ներածման գարելության դժվարությունը սկսած վարելանյութ են եւ վարելանյութը այսօր հիմնական գարիք է հատկապես այս ծմերվա ցուրդորերուն երթևեկության փոխադրության բազմաթիվ բաներով հետեւաբար այդ շրջապակման բաժինը հիմնական պատճառն է այս բոլոր եղած անախորժ երևույթներուն եւ բնական է այս եղածի կողքին կան նաև շատեր, որոնք գործեն այս կամ այն գոմնագի միջոցներով, եթե գարիկը ապահովել, բնական է իրենց այդ արգածախնդրության մեջ քիներու շահագործում գնեն։ Այս է հիմնական պատճառը եւ հատկապես վարելանյութի բարակային, վարելանյութի դժվարության պատճառով այսօր Սուրիո
նավթահորերը դժբախտաբար մեր ցերկը չեն։ Եվ մենք կներածենք այսօր այդ նավթը։ Մինչև նավը հասնի, մինչև գարելիությունը ստեղծվի այդ նավթադարը բարբերու, այս բոլորը դժբախտաբար պատճառ կդառնան վարելանյութի բագասի, առավել երբ վարելանյութը չկա, բնականաբար էլեկտրոժի արտադրումի դժվարություն կլա, այս բոլորի կողքին Սուրյո զանազան կամ հատկապես Հալեբի մոտիկ այդ չերմուժով էլեկտրագայանի լրիվ քանդումը այդ մեկ էլեկտրագայանը արդեն գտներ գրեթե Սուրյո լրիվ գարիկը փոխացնել այսօր դժբախտաբար այդ կետրոնը քարուկանտ է գողոպտված է եւ պետությունը դարիներ է իվեր այսինքն երբ այդ շրջանը կարելի եղավ ազատագրված առաջին բանը սկսած աշխատանքի մեջ է որ այդ գայանը ետ վերանորոգվի բայց դժբախտաբար այդ ինչ որ քիչ առաջ գսեի շրջապակման պատճառով որևէ մեկ ընկերության արիտ չդրվեցավ դուրսեն որ իրավունք ունենան կալ այլապես եթե պիտի փորձեին իրենց սպառնալիք տրվեցավ որ իրենք կանցնին սև ցանկի հետևաբար այսօր Ալիև Սուրիա ջարահատ իր դեղական մասնակետներու գարելույթներուն վծահած արդեն աշխատանքի ընթացքի մեջ է հիմա այդ մեկը հույս ունենք որ դերևս հարաճի գամիսներուն եթե կոնե բաժիմը սկսավ աշխատիլ արդեն իսկ գլուծի այս դժվարությունն մասը հետևաբար այս շրջապակումը ես հիմնական պատճառը կնկատեմ եւ առավել ինչ որ գործեն Սուրյո տնտեսությունը հարվածել բնականաբար այդ բոլորի դիմաց կլա դրամի արժեզրկում այսինքն մեկ բառով ուզեմ մեկ նախատեսությամբ ուզեմ հստակեցնել եթե անցնող դարիներուն Սուրյո թեմ շղթայազերծված զինվորական հարվածը հաջողություն չկտավ արդեն իսկ մոտ 1 տարի է եւ ավելիով անցած են Սուրյան տնտեսապես քանդելու եւ տնտեսապես դժվարություններու մատնելու բայց ուզանք մենք միշտ գմանանք եթե գրցանք հրթիռագործություններուն թեմ գուրսկ տալ եթե գրցանք անապահովության պայմանները արդեն իսկ հաղթահարել ուզանք այսալ նաեւ գլար անցյալ եւ անկրվանային գվերակտնե իր բնական վիճակը Այո Եթե խոսենք սղաճներուն մասին բարոն Ռեիսյան ասենք նվազագույն քիմն է որ ասենք հացը կամ ալյուրը կամ ցեցը աստարական ասենք պետքերը որ կան աբրուստի համար Ոյ մեկը երբ որ խախտե այս քինը գարավարությունը գտիմե պատժամիջոցներու Պետությունը այսօր որբեսի չարաշահութենե հերու բահե այս կոնե հիմնական գարիկները թիմեց էլեկտրոնային քարտի օգտագործման հստակ է այսքան բնակչություն յուրաքանչյուր ընտանիքի հատկացված է իր թիվին համաձայն էլեկտրոնային քարտ որում միջոցով գրնա արդեն այդ քարտը երբ կորձիկ են գանցնի հստակ իր իրավունքը հայտնի է այսքան հաց պետք է ստանա իր բյուտագազի գարիկը իրեն մեսեջով գուկա եւ կստանա եւ այլ հիմա մարդկավոր գարնե տրամի գարիկ ունի գամ դերևս պիտի չարաշահե եւ առնել են եթե իր իրավունքին բզդիկ մեկ մասը իր պետքին գործածեց մնացածը պիտի ծախե եթե պիտի ծախե պիտի բարձրացնի կինոփնական է որովհետեւ շահի համար կնի
Հիմա հոն քիչմը հարցական է, արդյոք իրավունք ունի թե չունի, աշխարհի ամեն կողմ այդ երևույթը կա։ Բայց երբ այս շրջափակումը չլա, գրքին հստակ կսեմ, երբ շրջափակումը չլա, պետությունը իր ազատ գարելի քանակը գիչեցնե, արդեն ոչ մեկը նեղը կմնա եւ ոչ ալ այս չարաշահման երևույթները կլան։ Սակայն այս բոլորի հիմնական թերթապատճառը ես գրքին կշեշտեմ Սուրյո թեմ գեցվածք որտեղած երկիրներու ջնշումներն են եւ քաղաքական գեցվածքներն են շրջափակումը առաջին հերթին դրած։ Խոսելով հայկական համայնքներու մասին Սուրիո մեջ լանանոնք սենք Հալեբ, Դամասկոս, Քամշլի, Քեսաբ, Լաթաքիա եւ այլն, ինչ է այսօր վիճակը հայկական համայնքներուն եւ ինչ են գաբերը դեղվույս միություններուն հետ, այսինքն որ ովևէ մեկ ձևով գոկտվին միութենական ծառայություններ են։ Անկասկած ովևէ մեկ adեն մեր հայկական պատասխանատու գոմերը անդեր չեն ցկած իրենց ժողովուրդը հայ համայնքը իր կարգին բոլորի նման ժողովրդի մեկ փաղկացուցիչն է հետևաբար բոլորի վիճակը ինչ որ է Սուրիա հայ համայնքի վիճակն նույնն է եւ ինչպես քիչերացի հայկական պատասխանատու գոմերը սկսած ասկային առաջնորդարանեն թե մեր գազམ་ագերություններեն ինչպես ասկային առաջնորդարանի Հովանին դակ կորձով նվաստիցը կամ այլ բարեսիրական գոմեր ոչ մեկ հանգը խնայեն երբ դերմը կարիքը կա ամեն մեկը իր գարելին գնե նույնիսկ երբեմն զանազան գոմերու միջնորդություններով եկած օժանդակություններ ի վերջո ժողովուրդը գսեմ մեկ բառով անդեր չեդ մնացած չի բավարարել այլ հարց դժվարություններ կան անկասկած բայց նաև աշխատանք Շատ լավ Շատ շնորհակալ ենք բարոն Ռեիսյան այս արիթին համար ցեզի ամենան հաջողություն գմախտենք եւ գհուսանք որ շուտ դուրս կուքակ այս բոլոր դակնաբներեն Վստահ եմ եւ կարծեմ որ մեր համայնքները, աշխարհասփյուր համայնքները նաև պետք է ոչ միայն լսեն, այլ իրենց գտնված երկիրներու գարավարություններու մոտ հիշեցնեն, որ քաղաքական իրենց մոդեցումները դերմը հագացրված են իրենց քարոզած մարդկային իրավունքներու բաժնին։ Այսօր երբ սննդերենը գտնվեց ժողովուրդը Թերորայքը գնվազեցնես կամ չես արակեր, բժշկական գործիքներ չես արակեր, սա մարդկային իրավունքի թեմ է, որոնց այդ իրավունքի մասին չադակովները այդ երկիրներն են շփատաբար իրենց պաշտոնական փեմեր են։ Մինչ այսօր Սուրիո բարակային ոչ թե իրենք իրենց ջնշումը կփանեցնեն իշխանության վրա, շփատաբար այլ ժողովրդին, որ մարդկային իրավունքներու թեմ շատ հստակ ոտնձգություն է։ Այո, Ես խնդրեմ որ մեր քաղաքները այս թեմայի աշխատանք տանին, այո։ Կհուսանք մեր այս հաղորդումով իրազեկ կդարձնեն ամեն մեկը իր կառավարության մոտ։ Շատ շնորհակալ ենք անգամ եւս եւ հաջողություն ցեզի։ Իմանավես։ Հայ հեղափոխական դաշնակցության հիմնադրության 130-րդ ամյակի արցանց տոնագադարություն։ Գազམ་ագերբությամբ Կանադայի Հոյիտա գոմիդեներուն։ Տեղի կունենա գիրագի փետրվար 21-ի գեսօրետ ժամը 2:03-ի միջև։ Արցանց տոնագադարությունը մի դիսպրվի թիմադեդրի ARF Canada էջին վրա եւ Quebec-ի EC-TV Գայանի High Horizon հայդակրով։ Կարելի է նաեւ հետևել թիմադեդրի հետևյալ էջերեն. ANCC ACC Cambridge, ACC Hamilton, ACC Laval, ACC Montreal, ACC St. Catharines, Armenian Community Center Vancouver, Nor High Horizon, Horizon Weekly, Armen Garo Student Association,
AYF Canada եւ ARF Junior Organization of Canada։ Կարծիվ թռավ հանգարց, ծիծերնագած, երգինք նիպած, և պլուրներն երեք եղան, ազադության լուս է խորան։ Ղարապաղի հողը հրաչ, գագաչ, հայրեր ծնձած, նոր հայդուկներ, բերջուպարի, հմբոստացան ուղտերարի, Արև սիրո, արև գյանքի, աղթանագի ու գալիքի, և լերները պանակ, և անխրոխտ կունթեր գրակ, արև սիրո, արև գյանքի, աղթանագի ու գալիքի, և լերները պանակ, և անխրոխտ կունթեր գրակ, Սոսկաց վախկոտ նենք ազերին, հողաց ետին, զենութիակ, Եվ սարերում վրա հայոց, հայլադագեց տրոշ ու պոց, Իմ ուղտավայր Yeraplur, հիմա աջուն լավայես լուր, Սագայն ընդմիշտ բիդի բորդկաս, հավերուն թե մարդեր երաս, Արև սիրո, արև գյանքի, աղթանագի ու գալիքի, և լերները պանակ, և անխրոխտ կունթեր գրակ, արև սիրո, արև գյանքի, աղթանագի ու գալիքի, և լերները պանակ, և անխրոխտ կունթեր գրակ, Երգիրի հայացտան